Ժողովրդավարության բաստիոնում պատգամավորների ներս են թողում, այդ է ծառը տանեմ, սա բացառիկ ժողովրդավարության բաստիոնը, որտեղ պատգամավորների նկատմամբ ուժ են կիրառում, ձեր խոնարհ ծառային տոնունից խեղդում ենք, հետո մեր նույնը գալիս կանգնում ենք, ոտի ենք լինում ու ասում ենք, պայքար, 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 մենք միշտ էլ ոտի ենք, մենք միշտ էլ վճռական ենք, որովհետև մենք քաղաքականություն ենք, որովհետև մենք ունենք քաղաքական, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, այս մարդիկ չունեն այդ քաղաքականը, իրանք ունեն ամբոխ, իրանք ունեն ամբոխ, իրանք ունեն ամբոխ, ամբոխ, դավաճանել են մեր սայթազան արժեքներին, իրանք դավաճանել են ամեն են կարմիր գծերի, որ ոչ մեկ չեր անցնելու, լինի ազրել, լինի շեր, մենք մեզա գնալու ենք, մի չեր վերջ, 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 վերջը գնալու ենք, նախարաններ, տողնախարաններ, են երկրի ամենաբարձր պաշտոնյաներն են, որ ձեր մարկերի աչքին իրենց գոյությունն են ապահովում, պարգևավճարներ են ստանում սահմանից ամենաշատ, իրանց ձեր ասապետքա մի քանի հարց տայ, հարց, որ ցանկացած հայ, ցանկացած հ, քաղաքացի, համաձայնը, բայց այս մարդիկ չեն կարա դա ասել, չեն կարա ասել, որովհետև չեն կարում Հայաստանի շահ սպասարկել, դրա համար ինչ ապել, պետք է մի բան, առանց մի բան,